Սեպտեմբերի 8-ին Սուրբ Մարիամ Աստվածածնի ծննդյան օրը վերաուծվեց Արագածոտնի թեմի Արուչի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Ժամանակին այս գյուղով է անցել Մետաքսի ճանապարհի մի հատվածը, հնագույն այս բնակավայրը հայտնի է պատմամշակութային հզոր կառույցներով։ Արուչի 7-րդ դարի Սուրբ Գրիգոր եկեղեցուց քիչ հեռու է Սուրբ Աստվածածինը։ Այս կառույցը 19-րդ դարեն թվագրում։ Հիմնադրումից ի վեր ժողովրդական սրբատեղի է եղել։ Խորհրդային կարգերի ժամանակ արժանացել մեր մյուս վանքերի ու սրբատեղիների ճակատագրին։ Հավանաբար ձմռան ամիսներին խստաշունչ ցուրտ եղանակներից ավելի պաշտպանվելու համար ավելի փոքրիկ այս տաճարն են շինել, սակայն տաճարը մինչև 1847 թվականը ընթացք է գործել, այսինքն հոգևոր ծառայությունը իրականացվել է ընթացք։ Վերջին քահանան հիշատակվում է Տեր Խաչատուր քահանան, բայց դրանից հետո այլևս պահեստի է վերածվել։ Եվ այնքան խարխուլ վիճակում էր, որ պատերի բարձրությունը, հիմնական պատերի բարձրությունը մոտարապես մի մետր, մետր 40 տեղ կար, նույնիսկ ընդհանրապես հողին էր հավասարվել։ Վերաուծման արարողության ողջ ընթացքում Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանին աղոթակից էին թեմի բոլոր հոգևորականները և Մենաստանի միանձնուհիները։ Սրբազան հայրը Սուրբ Նրոնով ոծեց Սուրբ Սեղանը, եկեղեցու խորանը, սյուներն ու ավազանը։ Կարոզում սրբազանն անդրադարձավ հավատքով արված փոքր գործերի կարևորությանը, որոնց շնորհիվ մեծ գործերի հիմքն է դրվում։ Եկեղեցին Սուրբ ոծություն ստանալուց հետո դառնում է Սուրբ Հոգու բնակարան։ Եկեղեցու շինարարական աշխատանքները մեկնարկել են թեմի հոգածությամբ, Արուչի բնակիչների և եկեղեցական տարբեր համայնքներից եկած ուխտավորների նվիրատվություններով։ Մեկը գումարով, մյուսը ֆիզիկական աշխատանքով, շատերն էլ աղոթքով, քարարքար վերականգնել են եկեղեցին, պահպանելով ժողովրդական ձեռակերտ սրբատեղիներին բնորոշ առանձնահատկությունները։ Արուչեցիներն ու եկեղեցու վերակառուցման աշխատանքների գլուխ կանգնած կամավորները հուզված են։ Հաջողվել է եկեղեցին կրկին շեն տեսնել ու պատարագի մասնակցել։ Հարյուրավոր տարիներ չէր գործում եկեղեցին, հարյուրավոր տարիներ մկրտություն չի եղել, հարսանիք չի եղել, հարյուրավոր տարիներ ուխտավոր չի եղել, եւ Աստծո կամքով մենք ընկերներով 7-8 հոգով իմ ընկեր Սաֆայրանի առաջնորդությամբ Աստված հոգին լուսավորի մենք եկանք եկեղեցին Մայրամ Աստվածածին ու չոքած աղոթք արեցինք առ Աստված։ Խնդրեցինք, որ օրերից մի օր ունենա լիքը հավատացյալ, օրերից մի օր ունենա իր ծածկը, իր պատերը, իր հավատքի ներսում լինի իր հավատքի աղոթքը։ Ու այդ ամեն ինչ եղավ պատերազմից հետո։ Ես 2-3 տարի արդեն ծարկում ենք ու սպասում ենք, որ այսօր օծվեր ու մարդիկ գային, մտնեն եկեղեցու ու օրհնություն տային Աստծուն։ Այսօր կատարվեց մեր երազանքը, շատ ուզված եմ ասեմ, ու շատ ենք սպասում այսօրվա։ Մեր բոլորի համար, հատկապես եկեղեցու համար շատ կարևոր է մարդկանց հոգևոր տաճարը, շատ կարևոր է, բայց այս քարեղեն տաճարն է լիացնողը, լցնողը, հոգի տվողը ժողովուրդն է։ Եվ մենք այսուհետ հատկապես շատ ավելի նախանձախնդիր կերպով պիտի չարչարվենք, որպեսզի համայնքը իրապես ամուր համայնք դառնա։ Ոծման կարգի ավարտին եկեղեցու բարերարներից 4-ին շնորվեց Գարեգին 2-րդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնության գիրը, որով բարձր է գնահատվում բարերարների եկեղեցասեր ու ազգանվեր գործունեությունը։ Գյուղի կյանքում առանձնահատուկ դեր ունի թեմի լույս մանկանց Կիրակնորիա դպրոցը։ Ոծման արարողության հաջորդ օրը կմեկնարկի Կիրակնորիայի ուսումնական նոր տարին։ Հիմա իմ տղան հաճախում է Կիրակնորիա դպրոց եկեղեցունքից ու շատ ոգևորված եմ այդ փաստով, որովհետև քրիստոնյա է մեծանում, ավելի պարկեշտ, ավելի ազնիվ է դառնում։ Պատարագի սրբազան արարողության ավարտին եկեղեցու տանիքին տեղադրվեց խաչի սուրբ նշանը, ուխտավորներին սիրո ճաշ մատուցվեց։ Զարակարենի, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։